Բարև ձեզ, ես Մարիանում, Արցախում, ես 6 տարեկանում։ Որ դասարանից փոխադրվում։ 7-րդ դասարան։ Արցախում քո ամենասիրելի վայրը վերն է, Իլալ։ Տատիկ, պապիկը։ Էդ ինչ նկար էր ձերքիդ։ Տատիկ, պապիկը ես ում նկարալ, իմ քուչուր ախպորս թողաչում յորոն է, հետ իմ ամենալավ տատիկ, պապիկս մնա։ Ես տատիկ պապիկ օր ամենաշատն եմ կարոտալ, ես իմ տատիկ պապիկ լավ եմ պահալ, իմ կուճուր ախպերի կիս Տիգրանին թողալ չմնիկյա, ահա դուք հանցտող ու ծեցիրում դիրայվ է սաղավտասնալ, ու ես տանը Ղարաբաղին դրոշը կախում տվալ, մծ ախպերի կիս մեղել։ Իսկ ամենից շատ ինչն ես կարոտում, վեր պապան դղա իլել, ցելֆոնով օնլայն խոսելիս ինչ սասա։ Պապուն այդ խոսելիս իլել, եվեր իմ ամենալավ տիկնիկս բերի, ու ինքը բերալ։ Ուրախացալ ես։ Շատ։ Կամ էլի խաղալիքներ վեր կարոտում ես, գրքերա իլել քեզ, քեզ ինչա իլել։ Ահով ու շատ գրքերա իլել, իմ ամենակարոտած իրս Էվելին քույրիկս նվիրալա, ու տա կրեսլոյա, ես հիբը ուզելիս ուրա իրան նստելիս ուներ, տրան գիրա էլ, տրան տակին է իմ պեներս ուլապը, ես իմ ամենասիրած խաղալիքները, պապա միշտ իմ համով պաղպաղակներ անալա բիրելիս, ու տա Արցախի համնալալ, մենակ տա։